3-4 տարեկան, ինքը արդեն իրան զինվոր էր պատկերացնում, ինքը արտասահմանից բարեկամուհի ունեմ շալվարեր, փոքրիկ շալվարեր ուղարկել, զինվորական հենց գույնի, ու լիքը գրպաններ էր, ասում էր ես զինվոր եմ դառնալու, սենց շատ գրպաններով շալվար եմ հագնելու, ու ինքը իր ուսանողական տարիներից հետո միշտ հագել այդ գրպաններով զինվորական շալվարը, ինչ միջոցառում է լիներ, ինքը զինվորական էր։ Ինքը մասնագիտությամբ բժիշկ է եղել, բայց հետո փոխեց արդեն մասնագիտությունը և զինվորական էր, խաղաղապահ էր, հետախուզական ջոկատի հրամանատարն էր, հետո Այնում էր աշխատում, փոխվեց Այն, այնտեղ էր աշխատում և վերջում արդեն ռազմական ոստիկանության սպեցնազի հրամանատարն էր, որ չի պիտի գնար, դեռ չուներ այդ հրամանը գնալու, բայց ինքը ամեն ինչ արեց, գնաց և փրկեց այդ երեխեքի կյանքերը, բազում կյանքեր փրկեց իրենը տալով, մենք հպարտանում ենք իրենով շատ, Հադրութում շրջափակման մեջ են ընկել այդ վերջի օրերին, ամսի 15-ին, դե միջև այդ շատ թեժ մարտեր են եղել այդտեղ, և ամսի 15-ին արդեն որ շրջափակման մեջ են հայտնվում, նահանջի հրաման է տալիս, ինքը մնում է այդտեղ և վերջում ինքը իրան տրաքացնում է, բայց այդ երեխեքի կյանքը փրկում է։ Ու ես զինվորի տանը հանդիպել եմ այդ փրկված զինվորներին, կազդուրվող, արդեն կազդուրված, ու բոլորը գիտեք ինչ են ասում, ասում են մենք զինվորական չենք եղել, բայց այդ մի քանի օրը Կամանձիրի կողքը մենք մեր կյանքը փոխվել է, մենք հասկացել ենք ինչ բանա զինվոր լինելը, ինչ բանա հայրենիքը, ինքը շատ բան ուներ անելու, շատ բան ուներ սովորեցնելու զինվորներին։ Երկու աղջիկ ունենք, 20 և 16 տարեկան և շատ հայրենասեր են, մի գուցե հետագայում կլսվի իրենց մասին է, կլսենք շատ իրենք է կանեն իրենց աշխատանքը։ Մեծ աղջիկը Արտակի պատմաբանա, Կովկասագետա, ադրբեջանագետ ապագա, ու իրանք պապայի հետ էին որոշել մասնագիտությունը, ավելի շուտ միասին քննարկել էին, չգիտեմ, իրենք էլ շատ բաներ են, շատ նպատակներ, պլաններ, ապագայի լավատեսությամբ են շատ լցված, ես ու մաման մենք մի փոքր, չգիտեմ, դեռ չենք կողմնորոշվում, բայց ես կարծում եմ, որ լավ է լինելու, մեր երիտասարդները լավն են և կհանեն մեզ այս վիճակից անպայման, մենք էլ ինչ կարող ենք անենք, կկանգնենք իրանց թիկունքին։ Դուք որպես ամենաթանկը հայրենիքին տված մայր, ինչ ուղերձուն եք մեր ժողովրդին այսօր։ Ամեն մեկը պետք է լինի իր գործի գլխին, ամեն մեկը, զինվորը պետք է զինվորի գործանի, ուսուցիչ ուսուցչի գործանի, մենք շատ լավ խելացի, թե դիվանագետներ, թե զինվորականներ ունենք մասնագետներ, բայց ինչի չեն համախմբվում, ինձ թվում է, որ համախմբեն, նստեն կլոր սեղանի շուրջ, ոնց որ ասում է, ոչ թե փողոցային քաշքշուկ անեն, այլ մի հատ իրենց մեջ ուժ գտնեն, նստեն կլոր սեղանի շուրջ ու մեր երկրի հարցը լուծեն, սես չի լինի։